Vaxt üçün zor can. Vaxt üçün ayır can. Բավականին կարևոր բանից ենք խոսելու և խոսելու և փորձելու գործել, որովհետև միայն խոսելով, միայն ցանկանալով, միայն համացանցով հաստատ սայլը տեղից չի շարժվի. Միայն ցանկանալով անգամ ողջույն. Ուրեմն ես քաղաքում չէի, Սարարն էի, դե կապը լավ չի բռնում ու հենց ես մի հատ փոքրիկ վայրում սանտիմետրով բարիս բուն իմաստով կապը բռնեց, ինձ հետ կապվեցին բոլորիդ հայտնի տեսանյութի հետ կապված, կոնկրետ համայնքի, կոնկրետ ներկայացուցիչի հետ կապված. Գիտեք ոնց, հարցը կոնկրետ համայնքը չի, ասեմ ավելին, հարցը կոնկրետ խնդիրն էլ չի ու կոնկրետ բնակիչն էլ չի. Հավատացեք, էլ երևի չգիտեմ, տեղ չի մնացել, որ չլինեմ ամենատարբեր նպատակներով. Սա կոնկրետ լուրջ համակարգային խնդիր է, լուրջ ու ծանր. Ես վստահ եմ, որ էսի այն խնդիրն է, որտեղ որ հանրության աջակցությունն է պետք, հանրության մտածելակերպն է պետք, հանրության մոտեցումներն են պետք. Հարցեր կան, որ անգամ չգիտեմ որտեղից միտքը սկսեմ շարադրել, բարոյական հարցեր կան, համընդհանուր բարոյական հարցեր կան, որոնք չի կարելի ու վնասակար է, առանձին ամեն մեկիս համար է վնասակար, որ այդ բարքերը հանկարծ լինեն, հանկարծ շարունակեն լինել. Մենք ինչ-որ մեկին օգնելով, մենք երբ որ օգնում ենք ինչ-որ մի սիտուացիայում ինչ-որ մարդու, հավատացեք համակարգային առումով այդ մեզ ենք օգնում, ոչ թե տվյալ մարդուն, այդ մեզ ենք օգտակար լինում, ոչ թե տվյալ մարդուն, ասեմ ավելին, ինչ-որ մեկին օգնելով մենք ավելի շատ մեզ ենք օգտակար լինում, քան տվյալ մարդուն. Ուրեմն իմ բացակայությունից օգտվելով կամ իր բնավորության համաձայն այս գյուղապետը սկսում է դարձյալ իր ահաբեկչական մոտեցումները գյուղացների հանդեպ. Ուրեմն նենց չի, որ կարող ենք ես են դեպքերից է, որ կարող ենք ասել գյուղացին դե թող արթնանա, պայքարի, որ միայնը դա չի, մենք պետքա տկարին կամ անօգնականին օրինակելի ձևով ցուցաբերենք ակտիվություն իր խնդիրներին, որպեսզի ցանկացած մեկը հասկանա, որ այդ ինքն է միայնակ մնացել, ոչ թե տվյալ մարդը, այդ ինքն է միայնակ կանգնելու օրենքի առաջ, այդ ինքն է միայնակ լինելու վտարանդի, ոչ թե տվյալ մարդը.
Ուրեմն մենակ գյուղապետերը չեն Ռուզան ջան։ Հարցը բավականին լուրջ է, բավականին ծանր է։ Դրա եղանակներն էլ հարցերը ունեն լուծումներ։ Բայց այդ եղանակները նույնպես բարդ են լինելու։ Կներեք։ Ուրեմն բարդ են լինելու ինչով։ Տեսեք, ժողովուրդ, ես խնդրում եմ իսկապես ես եթերն էլ հնարավորինս շատ թող տարածվի, գուցե լինեն մարդիկ, ովքեր որ ցանկանան հավաքվել ես գաղափարի տակ։ Մենք 2018 թվականի հեղափոխության ժամանակ շատ մեծ սխալ գործեցինք մի հատ։ Հարցը բնավ դատարանները չեն, հարցը բնավ են հին համակարգերը չեն։ Գիտեք միակ ու ամենամեծ սխալը որն է եղել։ Ես որպես քաղաքացի, որպես պայքարող մարդ ձեզ հետ հավասար եկել եմ այս 3 տարիներին այդ եզրահանգության, այդ եզրահանգմանը։ Ամենամեծ սխալը թույլ ենք տվել հենց մենք ինքներս։ Մենք որ այտենց ոտքի ենք կանգնել, որպեսի Հայաստանը դնեինք այլ հարթության մեջ, մենք հեղափոխությունը ստացվելուց 1 օր հետո հանգիստ գնացինք մեր գործերին, հանգիստ գնացինք մեր կենցաղով։ Գուցե առաջնորդները էլ առանց գուցեի կիսում են այս սխալը, վստահ եմ, իրենք չպիտի բաց թողնեին այդ մեծ էներգիան, այդ ամեն ինչը, չպիտի հեղափոխությունը հրաժարականից հետո այսպես հանգստանային ու ասեն վերջ, ընկավ տեղը, ամեն ինչ գնում է, չէ, պիտի բաց չթողնեին ու մենք էլ չպիտի գնայինք։ Մեր ամենամեծ սխալը տեղից է, ինչ սխալներ կան, բոլորը գալիս կապվում է այդտեղ։ Մենք հաջորդ օրը էլ դուրս չենք եկել, որոշել ենք, որ ամեն ինչ ստացվեց, վերջ, խելքները, գլուխները կավակեն, ընդեղը լեզա քիչ-քիչ ծաղկը գցեն, ընդեղը այդպես չի լինում։ Ես ոնց մտածում եմ, գալիս եմ այդ եզրահանգմանը։ Մենք մի անգամ շատ մեծ ու շատ կարևոր սխալ արել ենք, մենք ժամանակից շուտ հանդարտվել ենք ու ժամանակից շուտ գնացել ենք տուն։ Հունիսի 20-ին կայացած ընտրությունները ինձ հակասական տրամադրություններ տալիս են։ Մի կողմից հպարտանում, ուրախանում եմ, որ իմ հանրությունը այդքան իմաստուն է ու ամեն դեպքում նախկին այդ չարիքին, զավթողներին չբերեց իշխանության, չթույլ չտվեց, որ գան իշխանության։ Մյուս կողմից նեղվում եմ, որ ամեն դեպքում նրանք հայտնվեցին, էլի ամենատարբեր պատճառներով, բայց ամեն դեպքում որոշ արժեքներ կան ժողովրդավարությանը հենված, որ հաղթեցին։ Բայց մենք էլի մեծ սխալ ենք գործում, էլի մեծ սխալ, մենք նույն սխալը կրկնում ենք, մենք գնում ենք տուն ու սպասում ենք, որ պիտի կառավարությունը կամ ազգային ժողովի մեծ ամաստությունը լուծեն բոլոր խնդիրները ու լուծեն օրինական ճանապարհով։ Ես օրենքը հարգող մարդ եմ, օրենքը պաշտող մարդ եմ, բայց ես միշտ եղել եմ հետևյալ կարծիքին։ Ես քանի որ պետական պաշտոնյա չեմ, այսինքն պետական պաշտոնյան ինչ պիտի անի, պիտի ծառայի օրենքին, իսկ հասարակ քաղաքացու հետ կապված օրենքը հետևյալն է, օրենքը պիտի ծառայի քաղաքացուն, ոչ թե քաղաքացին պիտի ենթարկվի օրենքին, պիտի հարգի օրենքը իհարկե, բայց ոչ թե պիտի ենթարկվի, այլ օրենքը պիտի ծառայի քաղաքացուն։ Այստեղ
Այստեղ լուրջ բաներ կան։ Այստեղ այս փոքրիկ բարակապակցությունների մեջ շատ լուրջ բաներ կան։ Օրենքը պիտի ստեղծվեն իշխանության կողմից այնպիսի օրենքներ, որոնք որ ծառայեն քաղաքացու բարօրությանը։ Հասկանում եք, ոչ թե ստեղծվեն օրենքներ կամ լինեն օրենքներ, ինչին ենթարկվի հանրությունը, սրանք տարբեր բաներ են, տարբեր, օրենքին պիտի ենթարկվի պաշտոնյան, պետական աշխատողը, պաշտոնյան էլ չէ, ցանկացած պետական աշխատող, ցանկացած ոլորտի, պիտի ենթարկվի օրենքին, բայց եթե ինքը պետական աշխատողը չի, այսքան ինքը օրենքի ներկայացուցիչը չի, ուրեմն օրենքը պիտի ծառայի իրեն։ Այ այստեղ տենց բան կա, նյուանս կա, նրբություն կա, ու որպեսի դա տեղի ունենա, դա ոչ թե անում է օրենքը ստեղծողը, այլ անում է հանրությունը իր պայքարով, որպեսի ծառայեցնի ընդհանրական օրենքները իր շահերին։ Հասկանում եք, դրա համար երբ որ ինձ ասում են, հա բայց դու քեզ գնացել ես ինչ բանին, հենա պետությունը թողան, ասում եմ չի կարա տենց լինի, ախր սա իմ իրավունքն է, է շատ էլ անձամբ ինձ չի կպնում, անձամբ ինձ ընդհանրապես ոչ մի բան երբեք չի կպել, բացի այն էջերով, թերթերով, գրքերով, սպառնալիքները, որոնք հնչել են ու հլը հնչելու են, նո հիմա չէ, բայց այն վախտերը շատ էր, անգամ կնոջս էին գրում արդեն, սա ինձ ավել ոչ մի բան չի կարա տեղի ունենա, Շատ պիտի վնասեն, բայց ես չեմ մտածում դրա մասին, ու չեմ կարծում, որ դա տեղի կունենա, դե իմի կլինի, կլինի, բայց դա էլ չի հարցը, ընդհանրապես այդպես է։ Հիմա իմ կռիվը ոչ թե այնտեղ է, որ մարդը գնա անպայման դիմի պետությանը, պետությունն էլ հերթագրի 3 միլիոնի մեջ, թե որերորդ օրն է անդրադառնալու տրևյալ խնդրին, այլ պիտի հասնի հանրությունը նրան, որ որոշակի խնդիրներ կան, դրանք այլևս տեղ չունենան օրակարգում, օրացույցի մեջ, առավոտյան դա տեղի չունենա, դա չլինի, ուրիշ խնդիրներ թող լինեն, ավելի հարիր այսօրվան կամ վաղվան կամ միսօրվան, բայց ոչ թե խնդիրներ, որոնք երեք էին առաջի օրը, այն մի օրը, ու ընդ որում խոսքս կենցաղային խնդիրների մասին չի, կենցաղային խնդիրներ միշտ են լինելու, միլիոնատերին երկրորդ միլիոնն է պետք լինելու, 1000 դրամ ունեցողին երկրորդ 1000 դրամն է պետք լինելու, դրա մասին չի խոսքը, խոսքը շատ ավելի կարևոր բաներից է։ Գնացյան, բայց քաղաքական գնահատականը պետական աշխատող իրավունք ունի, ինչպես էլ հանրապետի շահի, որովհետև ժողովրդն է սուվերեն։ Այո, ես իմ խոսքը մեծ հաշվով դա է, մեծ հաշվով հենց դա է, ժողովրդի շահին, այսինքն պիտի օրենքը ծառայի ժողովրդին, ժողովրդը դեղ օգուտ ունենա, թե չէ օրենքը ինչի համար է, որպեսզի իշխեն տարբեր ուժեր, այսօր են, վաղը են, երեկ են, տենց չի։ Բայց գիտեք ոնց, մենք կարող ենք սենց սիրուն բաներ խոսալ, բայց այդ ասածը ոնց պիտի լինի, ինչն է ավելի լավ, ինչն է ավելի ճիշտ, այդ ուզելը տենց շատ քիչ է, շատ քիչ է, պիտի վաստակես դա, վաստակես ամենատարբեր միջոցներով։ Հիմա ես գյուղապետի թեման մասին, որ այնքան եմ ասել, արդեն ես եմ զզվում դրան անդրադառնալուց, անկեղծ ասում եմ, ես արդեն ինձ հաճելի չի, ուղղակի ամենակամ ոնց որ ամեն ինչ անի, որ անընդհատ իրան անդրադառնամ, ես ավելի բետար վիճակներ կան, ավելի վատ վիճակներ կան, ավելի կարևոր վիճակ, բայց ես մուզմուզիկը կյանքս կերավ արդեն, ես հայտնում եմ այստեղ, որտեղ որ կապը բռնում է, իմ հետ կապվում են, ասում են թե սենց, ես կնոջը մեքենայով կանգնացրել է, այ ես այնտեղ գրել էի, որ կմանրամասնեմ եթերով, հիմա ուզում եմ մանրամասնել, ասում մեքենայով կանգնացրել, աշխարհի հայ օյանքները, մեքենան քշել վրեն, չի գցել տակը, բայց տենց էլի վախացրել, ահա բեկել է, թե բա
Գնելին դու ես գնացել, գնացել բողոքել եք, ոչ, սենց հիմար բան էր։ Հետո այդքանից հետո էլի չի հանգստացել։ Երեք, ընդհանրապես դեմը դուրս եկել, ասել դու ես փոխոցել, երբեք չմտնես բան, այն որ շատ վատ ձևերով, աշխարհի բարերով։ Պարզ մեզ ընդեղ երեխին դաժե մանկապարտեզ չեն ընդունում։ Հիմա ես չեմ, մենք բոլորս ունենք հետևյալ խնդիրը, այդ համայնքապետեր են, ինչեր են, դրանց ժողովուրդը ընտրում է, ոչ թե իրանք նշանակովի պաշտոնի են, որ պաշտոնից հնարավոր լինի ազատելը, այլ իրանք ընտրովի պաշտոնի են, ստեղ տարբերություն կա, այսինքն մարս պետարանը շատ լծակներ չունի գյուղապետի վրա, պատկերացրեք, որովհետև նա ընտրովի պաշտոն է, իսկ նշանակովի։ Ուրեմն հիմի կարանք ասենք, այդ ու մյուս ընտրություններին չընտրեն, օքեյ, թող չընտրեն, բայց ոնց չընտրեն, եթե կոնկրետ գյուղեր կան, որտեղ որ բաց քվեարկություն ա գնում, հասկանում եք։ Այսինքն տեսեք, մենք Երևանում նստած ասում ենք, օյ, ոչ ոք իրավունք չունի իմանա, ես ում եմ ընտրել, ինչ, բաց քվեարկություն ա գնում, պատկերացրեք ինչ ստարկատիրական տեղեր կան։ Տեղեր կան հանձնաժողովի նախագահը իրանք, անդամները իրանք, վստահված անձինք իրանք, մարդը մտնում է արդեն ահաբեկված, պատկերացու, դու մտել ես իրանց օջախ ոնց որ, արդեն սա հոգեբանական լուրջ ճնշում է, ու այդ ամեն ինչը, հա, ու հետո սրանք, հենա, սա օրինակը էլի, այդ աննասունի օրինակը հենց դա էր, հիշում եք այն վիդեոյում, որ ես իրան ասում եմ, արի գնանք տատի տան կողմը, ավազի հանքի մոտ, հենց տատի տուն, ինքը բացել տատիի կենսագրություններ կարդում, ուրեմն երևի շատերը այնտեղ գրել էին, կոմենտների ես նայում է, գրել էին, ինչ են հարցնում, ինչ, էդի իզուր չէր, հիմա այդտեղ ամենակարևոր բանը, որը երևի չեք նկատել, սրանք ամեն գյուղում, ամեն բնակչի վրա ամեն կերպ փորձում են շանտաժ հավաքեն, ամենաթույլատրելու անթույլատրելի ձևերով, որպեսզի հետագայում օգտագործեն իրանց դեմ, ուղղակի երբեմն եթե գյուղացիների դեմ օգտագործում են ու դա ստացվում է, իրանց թվում էր, թե իմ դեմ էլ, որ օգտագործի կստացվի, ու ես իրան բան եմ ասում, ինքը բացել ինչ-որ շանտաժներն ա կարդում, սրանք դրանց գործելա ոչնա, սրանք այնքան են տասնամյակների ընթացքում բաներ են կուտակել այդ նույն ժողովրդի կենցաղից, որ այդ նույն մարդը ամաչում ա կամ վախենում ա կամ չգիտեմ նեղվում ա կամ ահաբեկված ա, որ հանկարծ գյուղում չի մանան ու գնում ա որոշակի զողողությունների, սա դրանց կեղտոտ գործելա ոչնա, կեղտոտ ու փնթի գործելա ոչնա, ինչի համար պատասխանատվություն կրելու են, եթե մենք գործենք միասնական, գիտեք ինչ, այդ գյուղացին մենակով չի կարողանալու, կամ կարողանալու ա մասամբ, բայց ընդհանուր առմամբ չի կարողանալու, այսօրվա դրությամբ, այս ռևանշիստները ընտրություններից հետո չեն խախանդվել, ասում ավելին, նրանք ավելի են գազազել, հեսա թիմ ընտրություններ են լինելու, իրանք արդեն պատրաստվում են դրան, իրանք իրանց գործելա ոճով ամեն ինչ անում են, որպեսի մարդիկ գնան հավատան այն մտքին, որ հեղափոխություն տեղի չի ունեցել, իշխանափոխություն ա տեղի ունեցել ընդամենը, այսինքն տես դու ենվախ ծնձ էիր ապրում, ինձ հետ վատամարդ դարձար, ինձ հետ վիլիկի ցարի հետ, ու հիմա էլի տենց ես ապրում, դե մի տեսար, որ ու հլը մի ատել թշնամի ավել ունես, տեսար, որ ավել լավեր ինձ հետ գոնել լավ լինեիր, իրանք էսօր կան, էքուս չկան, բայց մենք ստեղ ենք, ավելի լավ չէ, այսենց նուր փոքեբանական բաներ են աշխատում, որը որ մարդը չի հասցնելու մարսի ու ընկալի դրա շուրջ մտածի, նա գնալու է, գիտեք ինչին, շարից հեռու, այս ընտրությանն ա գնալու, իր մոտ ընտրությունը լինելու է շարից հեռու, նենց որ մենք քաղաքացիներս պիտի սրան լուրջ վերաբերվենք, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, քաղաքացի բառը քաղաք բառից չէ, ու սա նույնպես առանձնացնենք, ուրեմն
Ես այսօր Free News-ում հետաքրքիր հյուր ունեի, Ստելան, ահա ինքն շատ բաներ պատմեց, բայց խնդիրը այնտեղ է, որ մենք չենք կարողանում այդ ընդհանրական լուծումները բոլորով տալ։ Հիմա տեսեք, ես վաղը ես էլ ունեմ տուն, հավատացեք, ես ունեմ ընտանիք, ունեմ կին, շատ սիրելի ինձ համար, ում օրվա կտրվածքով կարոտում եմ անգամ, ունեմ երկու երեխաներ, փոքրս 2.5 տարեկան, մեծս չեմ հիշում, 9 կամ 10 կներեք, ես ուզում եմ իրանց հետ ժամանակ անցկացնել, կարոտում եմ իրանց, հասկանում եք, ես չեմ ասում ես ամեն ինչը որպեսի ինչ-որ ազդեցիկ բան դառնա, չէ, ես ասում եմ բոլորս էլ ունենք տուն, ընտանիք, բայց եկեք մի պահ դուրս գանք այդտեղից ու զբաղվենք մեր երկրի ընտանիքներով, որպեսի հետո մեր ընտանիքը բարօրության մեջ ապրի, օրհնության մեջ ապրի, ես հիմի չգիտեմ վաղը ինձ մոտ ստացվելու է թե չէ, բայց եթե հանկարծ ստացվի մյուս օրը հաստատ, շատ հնարավոր է վաղն էլ դեռ լուսը բացվի Երևան, ունեմ քայլեր ձեռնարկած, հենց այն նույն վիդեոյի հետ, որ երբ որ տատիկը խոսում էր բողոքներ, ես գցել էի, տեսել եք հաստատ այդ հատվածը, ուրեմն չգիտեմ կհասցնեմ թե չէ, իսկապես չգիտեմ, խնդիրներն այնքան շատ են, այնքան մարդիկ են զանգում, ամեն գյուղում կան խնդիրներ, բայց ինձ օգնող են պետք, օգնողներ են պետք, ինձ օգնողներ են պետք, ոչ միայն սոցիալական ցանցերում, էլ շնորհակալ եմ բոլորին, որ տարածում եք հնարավորինս, շատ ու դիտողականությունը հասնում է այնտեղ, որ հնարավորությունը մեծանում է, որ ճիշտ տեղ կհասնի, գիտեք ինչ, ես գուցե ունեմ կապեր, գուցե չունեմ, չգիտեմ, գուցե ունեմ կապեր, շատերը ասում են իսկ ինչու՞ չես տանում ուղղակի ես ինչ մարդուն ցույց տաս կամենի, ես խնդրում եմ ձեզ, եկեք մեկս անենք, մյուսս ցույց տանք, մեկս զանգահարենք, ես ամբողջը չեմ կարողանում, ես ախր իմ կյանքն էլ ունեմ, որի մասին համարյա մի տարյա մոռացել եմ, չեմ հասցնում, հավատացեք, հենց հիմի մեսենջերիս մեջ այնքան նամակներ կա, վախենում եմ մտնեմ նամակները ստուգեմ, սարսափում եմ, որտեվ հարցեր են լինելու, բաներ եմ գրելու, հետո մոռանալու եմ, որ խառնելու եմ սաղ իրար արդեն, այդքան շատ են հարցերը, ես ունեմ առաջարկ, խնդրում եմ, եթե մեր երկրում կան իրավաբաններ, մասնագիտությամբ իրավաբաններ, պարտադիր չի ինչ փորձով կամ բան, օրենքներից ինձանից լավ իմացողներ այդ մասը, որտեղ ես այդ կողմից կաղում եմ, ես տրամաբանության ու բարոյականության ավելի շատ կողմից եմ խոսում, բայց եթե կան մարդիկ, ովքեր որ ունեն այդ կրթությունը ու ցանկանում են, հավատա ինձ չէ, ինձ պետք չի, այն տատիկին էլ պետք չի, այլ մեր վաղվա իրականության ծառայել ու առանց ինչ-որ բաների, խնդրում եմ կապվեք ինձ հետ ու հավատացեք, այնքան մեզ ծրագրեր, այնքան հարցեր կան, այնքան բան կանելու ես երկրում, որը ոչ մի տեսակ կառավարություն երբեք չի անելու, այդ մենք ենք անելու, այդ մենք պիտի կամ անենք կամ չէ, մենք պիտի դառնանք այդ հասարակությունը կամ մենք չդառնանք այդ հասարակությունը, խնդրում եմ ձեզ, էլի եմ խնդրում, իրավաբաններ, խորհրդատուներ իրավաբանական, չգիտեմ ոնց են ասում, ես արդեն չգիտեմ, խնդրում եմ փորձեք ինձ հետ կապվել, համար թողեք ես ձեզ հետ կապվեմ, երբեմն օրը մի ժամ, շատ չէ, մի ժամ, երկու ժամ մաքսիմում ծառայենք մեր երկրին, մեր ժողովրդին, հավատացեք, ես մենք կհանդիպենք, ես այդ ծառայելու տեղերը ցույց կտամ, այնտեղ առանձնապես բան չկա, որոշ հարցեր կան, մանր, մունր, ֆինանսական, դրանք ընթացիկ լուծվող բաներ են, մենք կարող ենք հասնել նրան,
որ ստեղծենք այնպիսի մի հանրային վերահսկողության կոմիտե կամ հասարակական կազմակերպություն, որից որ բոլորն են դողալու։ Ես ասում եմ, որ խնդրելով խոսում եմ, չստացվի անճարությունից հա դա։ Չէ, ես անճար մարդ չեմ։ Ես իմ կռիվը ասել եմ, տեղափոխել եմ ես դաշտ ու նույն կերպ կռվելու եմ, ոնց որ կռվել եմ հնարավորություն ունեցել կռվելու պատերազմի դաշտում կամ տեսարամասությամբ գնացել եմ, ասեմ, որ ընդեղ էլ ինչ-որ տենց բլիժնի բոյեր չի եղել, էլի, որ ես ինձ մի ցուցադրեմ։ Բարդ բաներ կա։ Բայց այս երկիրը պիտի երկիր դառնա։ Այս երկրի համար ամեն նահատակված երկնքում պիտի տեսնի ու ժպտա, ասի, որ այ հենց սրա համար եմ ես կյանքը զոհում, այ հենց սրա համար։ Ես մենակ էլ իմ կռիվը կտամ, կամ կռիվս կտամ Facebook-յան սենց ընկերներիս միջոցով, տարածելով, հանրայնացնելով, բայց մենակ դա հարցի լուծում չի։ Ֆիզիկական ներկայությունը լա պետք ապահովել, ֆիզիկական կապեր էլ են պետք որ լինեն։ Ամեն մեկս ունենք մեր չափով հնարավորություն։ Հավատացեք, եթե թաթախվեք, դուք չգիտեք դուք ինչ հնարավորություններ ունեք։ Հավատացեք, եթե թաթախվեք, կստացվի, որ դուք ունեիք ամենամեծ հնարավորությունները։ Ես ոչ մեկի ոչ ճանաչում եմ, ոչ էլ։ Ես ուզում եմ, որ ես ամեն ինչը լուծվի օրինականության սահմաններում, ու այդ օրենքը պիտի ծառայի մեր բարօրությանը։ Ոչ թե մենք ստրուկը լինենք օրենքի։ Այդպես լինում է բռնապետական երկրներում, օրենքի ստրուկը պետք չի լինել, ոչ էլ օրենքա պետք խախտել, ուղղակի պետքա մենք մեր ապրելաձևով լինենք այնպիսին, որ օրենք ստեղծող մարմինները հասկանան, որ մի քայլ առաջով կարան օրենք ստեղծեն, մի քայլ առաջով։ Այստեղ անձերի խնդիր չկա մենակ, այստեղ երևույթների խնդիրը, երևույթների։ Չգիտեմ, մինչև եթեր մտնելս բավականին բորբոքված էի, երեկ էլ ամբողջ գիշեր աս չեմ փակել, երեկոյան որ հենց մոտս մի հատ ցենց ինտերնետի խազ երևաց, արագ դա եմ հասցրել գցել, փառք ասու, լավ տարածվելա, բայց հավատացեք, նույն այդ տիկնոջը տանգ ա սպառնում, նույն այդ տիկնոջը։ Ուրեմն շատ հնարավոր է լույսը բացվելուն պես, կամ եթե հանկարծ, ուղղակի վաղն էլ այնքան բաներ կա լցված գլխից, եթե հանկարծ չասնեմ, մյուս օրը հաստատ, ոչ թե գյուղապետարան, ուղիղ մարզպետարան եմ գնալու, ուղիղ, լավ կլինի, որ մենակ չլինեմ։ 17-րդ դարի խնդիրներ ենք ընկել լուծելով, այնիշ առջևում 21, այսօր 21-րդ դարն առջևում 22-ը։ Մենք արդեն վաղվա մասին պետք է խոսենք, բայց մենք հլե երեք չէ, առաջի օրը չէ, այն մի օրվանից ենք խոսում։ Խնդրում եմ, եթե կան իրավաբաններ, ովքեր ունեն ցանկություն, որ հետո չստացվի, էլի ասես, նայեք, ասում եմ, մենք այսպես այնպես որոշեցինք, չգիտեմ ինչը ինչից ելնելով, ինչը ինչից առաջ, որպեսի օրինական դրանից չենք խոսում։ Մինչև իրավաբանելու դու մարդ ես ու ունես տվյալ մասնագիտությունը, կարող ես օգտակար լինել անձամբ ինձ վաղը, եթե հա հեռախոսից համարը Facebook-ում գցած է, խնդրում եմ կապվի, վաղը գնանք, դու տես ինչ մեծ ծառայություն ես մատուցելու քո երկրին, ինձ չէ, ես քեզ ուղղակի մեքենայով տանելու եմ բերը։ Մյուս օրը այդ ձնագնդիկը մի քիչ մեծանալու է, այն մյուս օրը ավելի է մեծանալու։ Ես ունեմ ծանոթ իրավաբան ընկերներ, կարամ զանգեմ, ասեմ, ախպեր, դե սենց հարցեր չեմ, տենց չպիտի լինի, տենց չի լինի, տենց չի լինում, ախպեր, կամ սաղովի անում ենք, կամ չէ, հազար տեղ կարանք զանգենք, իսկ ինչի պիտի զանգենք, իսկ ինչ եթե ինքներս ձեռնարկենք։
Անձերով չի լուծվելու այս երկրում հարցը, դա 100% հավատացեք։ Այ ես այսօր կամ շաբաթ կիրակի եմ լինելու։ Խոսքս հիշեք, անձերով այս երկիրը երբեք աշխարհում ոչ մի երկիր անձերով երկիր չի դարձել։ Դուրս է եկել մարդուն, ասում է, դե ուրեմն էլ իմ փողոց չմտնես։ Մեծ կնոջ։ Այդ կինն էլ այնտեղ պղին ձալյումին է հավաքում, տանում, հալացնում, միջինը մաքրում, որ տանի կիլոյով հանձնի հացի փողանը։ 30 տարվա գյուղապետը, մենակ դրա համար, որ այս տեսակ մարդը Իրանից բողոքել է, ասում է, չմտնես, այն վրսած բաներ անում։ Ու հեսա մարդիկ կլինեն, կասեն, բա ինչի համար է ոստիկանությունը, ինչի համար է, ինչ ոստիկանություն, ինչ ԱԱՑ, ինչ ԱԱՑ, եթե ԱԱՑ-ի 70%-ը, ես կոմպլիմենտ եմ անում, 70%-ը դրանց խամաճիկներն են, 20%-ը աշխարհի ամենատարբեր երկրների ագենտներն են, ովքեր որ այդ նույն կառավարման, վատ կառավարման արդյունքում լավ տեղավորվել են, ու մի 10%-ն է, որ ադեկվատ է մտածում, ինչ ԱԱՑ-ի մասին է խոսքը, կամ օրինակ, այդ նույն գյուղապետը, տղեն քննիչա, աղբերը բան, փաստաբանների այդ պալատի բան, իրանով պետք է դատի, իր գործով պետք է քննի, ով կամ որ ոստիկան, այդ տարածքի ոստիկանը, ով շամպես վախում է, շարում է տակը գյուղա, այդ նմանատիպ մարդկանց անունը լսելով, ով դու պիտի պարտադես վզին դնել, ու մենք հաստատ չունենք այնքան մարդ, ովքեր որ եթե այս այն որ կասեն, այդո մաքրի, մաքրեցինք, հանեցինք, ով որը տեք պատրաստ գնաք աշխատեք այդտեղ, ով ոչ ոք, ոչ ոք, հենց հիմա դուք գիտեք պետական համակարգում ինչքան թափուր աշխատատեղեր կան ու աշխատող են ման գալիս, չեն ճարում, չնայած այն ժամանակ այդ նույն աշխատատեղի համար մարդիկ 15-20,000 դոլարով մաղարիչ կանեին, գիտեք խի, որ մտնեն այդտեղ կողքից կպցնեն, իսկ հիմի քանի որ կողքից չեն կարա կպցնեն, ամսական աշխատավարձնել այնքանը, ինչքան որ մեր երկրի պայմանները թույլ է տալիս, աշխատողներ չկան։ Բայց մենք դե թող անեն, ինչով անեն, ինչ մատերիալով, կավագործին հա ասա կուժ սարքի, եթե կավ չունի այդ կուժը ո՞նց սարքի, իսկ ինքներս էլ մեզ չենք ուզում թույլ տանք, աղբեր ես էլ ինչտեղ ավելի շատ եմ առում կամ են ինչտեղը, իրանք էլ թող անեն։ Այսօր ժողովուրդը, այստեղ կան լիքը այնքան նյուանսներ կան, որ պետքա ուշադիր լինենք, պիտի զգուշ լինենք, պիտի միասնական լինենք, պիտի համարձակ գործենք։ Ես ինչի համար եմ ես ասում, հանկարծ կողքից նայողներից մեկը չմտածի, որ ես կարողա, ես եմ էլի, նեղվում եմ կամ արդեն հոգնել եմ կամ չգիտեմ, ասման գոյություն, ես մինչև մեռնելս այն չգիտեմ ամեն ուղնուց ով ես իմ կռիվը տալու եմ, ով ուզումա դիմաց կանգնի, ով ուզումա լինի, ես դա վաղուց ասել եմ, սկսած իմ տան անդամից, ով ուզումա լինի, հարցը դա չի, հարցը մեր կազմակերպված լինելն է, մեր պահանջատերներից մենք պիտի մինչև պահանջները ներկայացնել ներս նաև որոշակի հանրային միջին տենց համատականով, որպես հանրություն մենք ինքներս ինչ-որ բան վաստակենք, ինչ-որ բան մեզնից ներկայացնենք, հետո նոր պահանջենք։ Ես ինքս եմ հազար անգամ ասել, եկեք ժողովրդավար ուժերի ընտրենք, որպեսի կարողանանք պահանջել,
Բայց ընտրելուց հետո մենք էլի գնացել ենք տուն ոնց որդ է։ Ես ասում եմ, մենք նույն սխալը երկրորդ անգամ ենք ուզում մեզ թույլ տանք, եկեք թույլ չտանք։ Մենք մի անգամ արդեն սխալվել ենք, մենք հեղափոխության հաջորդ, Սերժի հրաժարականի հաջորդ օրը գնացել ենք տուն։ Այնինչ ես երկրում շատ բան ունեինք անելու, մենք ինքներս հայերս շատ բան ունեինք անելու, բայց մենք հանգստացանք, գնացինք տուն, ասացինք սերժի վերջն է։ Հիմա ընտրություններից հետո մենք նույն սխալը կրկնում ենք, մենք հելել գնացել ենք տուն։ Իսկ ես երկրում դեռ շատ բաներ կա, մենք պիտի չթողնենք կառավարության վրա, իրանք էլ կանեն, դանդաղ, դանդաղ կստացվի, որովհետև օրը ունի 24 ժամ, ռեժիմով կստացվի։ Իսկ մենք մեր գործողություններով կարանք տեմպ տանք դրան, իսկ մեզ շատ ա պետք, որ մենք շատ արագ տեմպերով ոտքի կանգնենք, մեզ էտի շատ օդու ջրի պես ա պետք ամեն մեկիս, ուրեմն մենք պետք ամեն մեկս ամեն ինչով օգտակարենք, գնանք դրան, աշխատենք, պայքարենք, կռիվ տանք, իրար հետ էլ կռիվ տանք, լեզվա կռիվ էլ տանք, խռովենք, բարիշենք, չգիտեմ ինչեր անենք, բայց հանուն գաղափարի։ Ես էլի եմ ասում, ես մեր տղերքը հավասարաչապ իրենց կյանքը նվիրել են թե ինձ, թե տատիկին, թե սույն գյուղապետին, մեկս մեկիցս առավել չենք, մենք ես պատերազմը պիտի կաղակոպի թե ինչի խոսքը, բայց միտքը իմ կարծիքով ըմբռնելի կլինի, պիտի ծառայեցնենք հանուն մեր բարօրության, մենք պիտի բարոյական իմաստով խելքներս գլուխներս հավաքենք ու հետևողական լինենք, որպեսզի քայլերը վերածվեն լոնքերի, վազքի, այլապես սաղս էլ կավանք նստել ասենք, այսի սենց են ինեց, դրանից հեշ բան չկա։ Տեսեք, հայտարարությունը քսել եմ, այդքան պրասմոտր եղել, շեշտել եմ ոստիկանության անունը, հիմի մի հոգի հետս չի կապվել, դեռ մի հոգի, բայց ես ուզում եմ, որ էսի ոստիկաններն էլ լավ լսեն, ԱԱՑ-ի աշխատողներն էլ լավ լսեն, ես իզուր չի, որ ֆիքսել եմ դա, իզուր չի, որ շեշտել եմ դա, ու իզուր չի, որ հիմա սա ասում եմ, ես վաղը ամենաուշը մյուս օրը այդ գյուղ գնալուց, դուք ինձ հետ գալու եք, ուզեք թե չուզեք, պալետով ծեծելով կտանեմ հետս, ուզեք թե չուզեք գալու եք, ու հետո ձեր համար վատ լինելու, որ դուք նույնպես հանցավոր անգործություն եք ցուցաբերել, կոնկրետ հայտարարությունը հանցագործության մասին, ոչ մի, ամեն մեկը ձեր սենյակում նստած որոշել եք, որ կարողա դա ձեզ չի վերաբերվում, արդեն մի 50 հոգի պետք է ինձ հետ կապված լիներ ես բազարով, ես կարամ զանգեմ, ես պետերի էլ կարա, ձեր պետերի, ձեր հերերի, ում եք ուզում զանգեմ, փարկացես նենց եմ ապրել ես երկրում, որիտ ուզեմ քանի ձևով կզանգեմ, բայց չէ, ես ուզում եմ ձեզ սովորացնեմ ականջալուր լինել, հանրույց, այսինքն կապ չունի սա գնելն է ասում, թե Փողոսնա, թե Պետրոսնա, ասվում ա սենց բան, գնամ տեղում տեսնեմ ես ինչ արա, որտեվ նույնքան երկրի քաղաքացի դու ես, նույնքան ես, ես ընթացքում մեկը չեք կապվել, ուզեք թե չուզեք, մենք վաղը, եթե չհասնեմ մյուս օրը, մենք հանդիպելու ենք ընդեղ, ուզեք թե չուզեք դա, ու ընդեղ այս հարցին էլ եք հլը պատասխանելու, կարակ իհարկե ասեք, դե չենք տեսել բան, սև չտեսնելն էլ տեղում կտեսնեք, տեղում ու շատ արագ կտեսնեք, ոնց չեն տենում, ես չեմ ասում է, ես ինչ կսում եմ պիտի տեսնեք,
դուք ինքներդ վաղուց այդ գյուղով պիտի զբաղվելուց լինեիք։ Վաղուց։ Ու եթե ես ցույց տամ ձեզ թղթեր, ես իսկ ես ունեմ այդ նմանատիպ թղթեր, որոնցով որ դուք պարզվի, որ տարիներ առաջվանից պիտի զբաղվելուց լինեիք, ու չեք զբաղվել, ձեր հետույքները լենացած, մտցնելու եմ հենց այդ առուն, փակեմ գյուղապետի հայաց տանող ջուրը ձեր հետույքով, որպեսի ջրվի մյուսների բաները, հողերը, ու դուք կտեսնեք դա, ենտեղ կան համապատասխան փաստաթղթեր, որի հիման վրա, որ դուք պիտի արդեն վաղուց աշխատած լինեիք, այդ ձրիակերներ, դուք չեք կապվել ինձ հետ այս ընթացքում, չեք կապվել, ու ոչ միայն այդ թեմայով, ոչ մի թեմայով, եթե ես ինչ-որ հարցեր լուծել եմ, եթե ես ինքնուրույն լուծել եմ, եթե ինչ-որ մարդկանց գործեր ստացվելա, որ կարողացել եմ այնպես անեմ, օգտակար լինեմ, ինքնուրույն արել եմ առանց հանրայնացնելու, ու մենակ ես չէ, իմ իջայլոց, ու մարս համար ստացվելա մի հատ ես կողմ, մի հատ այն կողմ, ասել եմ էսի ես չեմ, էսի բոլորս ենք, լավ իմացի, որտեղ ստեղ բոլորի համակը կա, ես ով եմ, ես ով եմ, ինչ եմ ինձ անց ներկայացնում, առանց մի մեծ հրաշալի թիմի, հիանալի թիմի, լավ հայ մարդկանց, առանց իրանց ես ով եմ, ու որ մեկնա ով, մենակով, ինչ էր արվել արվել ա, բայց թեմաներ կա, որտեղ որ ձեր անգործությունն ա, ու այդ ամեն ինչի համար պատասխան եք տալու, պատասխան եք տալու, որ ես երեք այդ տատիկի վիդեոն դնում եմ, թե ոնց ա օգնություն խնդրում մարդուց ինձնից տվյալ դեպքում, ու դուք մինչե, ու հա, այդքան դիտողականություն ապահովվել, վաղ դուք կտեսնեք, ամեն մեկըդ որոշել եք, որտենց խնդիր չկա, գյուղապետին էլ կտեսնեմ, ձեզ էլ կտեսնեմ, ձեզ չտվա, որ նման դեպքերում տենց չերնելով կարակ հետույքը պրկեք էլի վարվելուց նմանատիպ մարդկանց, ու վատամոր դուրս չգանք, էլի չգնանք, ասենք բան, դու հետը մի օր մի տեղ խաշենք կերը, այդ կերասները նես կտներից հետ կբերեմ արասավիտ, ու եթե ես հիմա խնդրանքով դիմում եմ, որ ինձ հետ իրավաբաններ կապնվել, այդ անզորությունից չի, այդ շատ ավելի մեծ ծրագրեր պատկերացնելուց է, ունենալուց է, շատ ամբիցիոզ ու մեծ ծրագրեր, որտեղ որ մենք հաջողելու ենք, թե չէ ֆիզիկական ուժ փառք Աստծո, շատերը արդեն ինձ հետ կապվել են, որտեղ հավաքվենք, ոնց գնանք, ինչով գնանք, ում ինչ անենք, ես ամեն ինչը կա, բայց ես ասեմ, սա էլ ասեմ, նույն ոստիկանությանը լացեին էլ, եթե օրինակ ես կոչով հանդես գամ, իմ կողքը հավաքվի մի 1000 հոգի մարդ, ու մենք գնանք տվյալ գյուղապետին վրով այսենց անցնելու, ձեզանից ոչ ոք, հասկանում եք, ոչ ոք չի կարողանալու մեր թևերը բռնի, բացարձակ ոչ ոք, այլապես ստիպված եք լինելու պատասխան տակ, այդ ում կանչին արագ արձագանքեցիք, ում կանչին այդպես էլ չարձագանքեցիք, ու այդ դեպքում եթե այդ պատասխանը չտակ, ձեր վրով էլ նույն 1000-ը կանցնի, 2000-ն էլ կանցնի, 5000-ն էլ կանցնի, նենց որ եթե ես այսօր բավականին հոգնած եմ, ու ես հոգնածությանս ֆոնին գուցե փորձում եմ հնարավորինս ադեկվատ լինել, հնարավորինս շրջահայաց, ձեզ չտվա, որ կարող է ինչ-որ տեղ բան, ուղղակի լավ հոգնած եմ, քնեմ կերնեմ, ու կերևա, եթե հասցրեցի վաղը, ուրեմն վաղը, եթե չէ, մաքսիմում մյուս օրը մարզ պետարանից հետ բոլորդ ինձ սպասեք, բոլորդ, որովհետև կոնկրետ փաստաթղթեր կան, որոնց որ բոլորդ պիտի գյուղապետի վզին չի հետի մենակ,
Չուզեցիք արձագանքեք, դե ուրեմն կստանաք։ Հարցեր կան, գյուղապետով չի, դուք պիտի որները պոկած լինեք, հետաքրքրված իմացած լինեք, նոր համապատասխան թղթեր գրեք կամ ստորագրեք։ Դուք կտեսեք, մարդիկ են եղել, ում վրա դուք անգամ մի խոսքով չմանրամասնա։ Զուտ գյուղապետի ասելով դուք բաներ եք արել։ Զուտ գյուղ առանց մատ բան անելու։ Դե կտեսնեք ինչ ա լինելու ձեր հետ։ Ու թող չթվա, որ ես ընկել եմ ես գյուղապետի հետևից կամ կոնկրետ համայնք հետևից, չէ, ես ուղղակի ոչ մի բան կիսա չեմ սիրում թողնել։ Սաղ համայնքներում էլ սենց է, համայնք համայնքել մինչև կյանքիս վերջնալ կանցնեմ, ինչքան շուտ խելքները գլուխները հավաքեք, այդքան շուտ ես երկիրը ոտքի կանգնեմ։ Կամ դուք հարգում եք, կամ չեք հարգում։ Իսկ տվյալ ղազարին կամ շահենին, հենց էլ չի կողմնորոշվել իր անունի մեջ, Մարտիրոսյան, ասեմ, որպեսզի ինձ համար պատրաստի հետևյալ հարցը, հարցի պատասխանը, որովհետև առաջին իսկ հանդիպմանը մեր, տալու եմ այդ հարցը, այդ հարցը ինչի համար եմ տալու, ունի իր ենթադրումները, ունի իր նախապայմանները, որոնք որ ամբողջ կարտերը չբացեմ, բայց դու պատրաստի հետևյալ հարցի պատասխանը, քո քննիչ տղեն, արա, պատերազմի մասնակցելա թե չէ, քանի երեխա ունի իրան պավեսկա գնալցելա թե չէ, ինքը ինքնուրույն փորձելա գնա պատերազմելու թե չէ, ու այդ ամեն ինչը փաստաթղթավորված։ Այս հարցի պատասխանը պատրաստ մոտդ ունեցի, որովհետև դրանից հետո թե դրական, թե բացասական պատասխանների դեպքում շատ լուրջ ու ծանր երկխոսություն է մեզ սպասվելու, շատ լուրջ ու ծանր երկխոսություն, եթե միայն երկխոսելով ավարտվի ամեն ինչ, եթե դու նախորդի նման չհելնես, թռնես, խուսափես պատասխանից, չվախենաս, կվախենաս, կխուսափես կամ կթռնես, ես իմ եզրակացությունը կապված տվյալ գործողության հետ ոնց ուզեմ ատենց կասեմ, ու ցեղիդ մեջ չի լինի մեկը, ով կկարողանա պատասխան պահանջի ինձանից։ Այս հարցի պատասխանը քո մեջ ունեցի, մինչև կամ վաղ առավոտյան ենք հանդիպելու, կամ մյուս ուղի եմ ասում կամով, առավոտյան շատ շուտ մի դարձյալ շատ կարևոր զանգ եմ սպասում, որը որ մի քիչ կասկածելի վիճակում է, էլի կամ լինելու է կամ չէ, էլի կախված է ինչ-որ բաներից, եթե չեղավ այդ զանգը, ես գալու եմ այդ նիշ, ամենաուշը 11-ին գյուղամեջ կանգնած եմ լինելու, եղավ այդ զանգը, ուրեմն մյուս օրը կանգնած կլինեմ, կամ գյուղամեջ, կամ մարզպետարանում։ Պատրիկ ջան, ի՞նչ դատական համակարգ, ի՞նչ դատական համակարգ, էդ էլ ուրիշ լոլոյա մեր ականջին գցած, ցավը տանեմ, հիմա ես քեզ հստակ օրինակ եմ բերում, ես գյադեն հանցագործը, ըստիս, իր աղբերը փաստաբանական պալատի ներկայացուցիչա, իր տղեն էլ քննչականից է, քննիչը, մինչև գործը մտնի դատարան, պիտի լինի այնտեղ փաստաբան ու քննիչ, էտում գործը պիտի քննեն ու էտում պիտի հանկարծ բան անեն, որ մի հատ էլ մտնի հելը դատարան, նոր դատարանում էլ դատավորը մի քիչ իրան վատ պայի, մենակ դատարանով չի, ամբողջ իրավական համ, սրանք ամբողջ գյուղին տկլորցրել են, որ իրանց բալեկին ընես տեղեր սովորցնեն ու բերեն, ընես տեղեր նշանակեն, որ իրանց հավերժ, իրանց արևին ապահովեն, ու մենք դու պատկերացրու ինչի դեմ ենք փորձում կռիվ տանք հասարակ մահկանացուներով, դու մենակ պատկերացրու, Պատրիկ ջան, մենակ պատկերացեք, ժողովուրդ ջան, մենք ինչի դեմ ենք փորձում կռիվ տանք,
Այս երկրում կա մի հատ հասարակ ընտանիքի ներկայացուցիչ, ով կարող են գնացել Օքսֆորդը ավարտել, եկել կամ Մոսկվայում լավ ամենա քիչը մինիմում մի հատ ինստիտուտ ավարտես ընդ սովորական ընտանիքից, կամ Հայաստանում ասենք նրանց շատ քչերը կլինեն, շատ քչերը, իսկ 2000-ականներին ավարտած բաբշե չեն լինի, այդ քիչս կկտրեմ, որ լինեն հասարակ ընտանիքից ու անվճար պետական լուրջ ինստիտուտ ավարտած լինեն, լուրջ ֆակուլտետով, քիչս կկտրեմ, չկա տենց բան, 2000-ականներին չէ, եթե լինի հիմա պիտի լինի, ու սրանք էլ բնականաբար տեղավորված են ամենակարևոր պոստերին ու համակարգի մեջ, ու բնականաբար այդ համակարգերը ամեն ձևով դիմադրելու են, ու բնականաբար այսօր էլ լիքը պետական տեղերում լիքը փոխարինողներ են պետք լինելու ու չենք ճարելու, կճարենք հիտոգում, դրա ելքերը կան, նեշի որ չկան, այս ընթացքում մի զանգեք էլի աղբորպես, արա ինչքան կարելի ասել, այնպես որ ոչ մի կառավարությունը, պետությունը, կառավարությունը եթե պայքարը իրացնեմ, պիտի պայքարի օրենքով, բայց եթե այս օրինականությունը իրանք իրանց մեջ ընենց են մարսել, ով պիտի օրենքով բան ներկայացնի, այդ նույն քննիչ, այդ նույն փաստաբանը, այդ նույն դատախազը, որ մեկը ենք, էդի այնքան ջանջալ պրոցես է դառնալու, եթե մենք սովորական մարդկանցով տակից սենց տաչոք չտանք, քյոմակ չլիտենք, խոսքը դրան ա վերաբերում, ժորջ անորմը սենց ա, վաղը առավոտվանից, ովքեր որ կցանկանան իրանց օրվա 24 ժամից մեկը, մեկ ու կեսը կամ երկու ժամը նվիրել իր երկրին, իր հայրենիքին ծառայելուն, կարող են կապվել ինձ հետ, կարող ենք ֆիքսել, մի օր բոլորով հավաքվել, տեսնել ինչ ներուժ կունենանք, վստահ դու ծրագրավորենք մեր ապագա քայլերը ու շարժվենք առաջ, կուզենք, կուզենք, կանենք, կանենք, չենք ուզի, չենք ուզի, չենք անի, չենք անի, այսպես մոտավորապես, մոտավորապես այսպես, մարդիկ զանգում են, ուզում եմ հասկանամ ոնց ա թվում, հիմա ես սա պիտի թողնեմ պատասխանը, հետ ունենք ժողովուրդ ջան, ուզում ենք, ուզում ենք, ու այդ հիասթափվել, միասթափվել, ինձանից շատ հնարավորություններ հիասթափվելու չունենակ, լուրջ եմ, չեմ ինձ եսի մինչի տեղում, կաղ էվ ունենակ, չգիտեմ, բայց ես չեմ էլ ուզում դաժը այստեղովս, այստեղովս դաժը չեմ ուզում մտացեմ, որ կաղ է հիասթափվել, ինչից, ումից, իմ հայրենիքից, իմ հայրենիքի վաղվա օրվանից, որտեղ որ ես պիտի բանանեի ու չարեցի, որտեղ որ ես թերացա, մենակ ուզելով չի, ցանկանալով չի, կամ դիվանին նստած ֆեյսբուքով գրելով չի, հիշեք Զորավար Անդրանիկի խոսքերը, գլուխներդ բարձին դնելուց առաջ փորձեք հիշել, թե այդ օրը ինչ արեցիք ձեր հայրենիքի համար,
Կարենի ինձնով, կլինի առանց ինձ, ես ինձ չեմ դնում երևելի մեկի տեղը, բան քավլիցի։ Ինձանից լավ այնքան մարդիկ կան, այնքան բան են արել այս երկրի համար, որ անգամ անձամբ ես նայում նախանձում եմ, լավ իմաստով եմ նախանձում։ Բայց այդ ամեն ինչը պիտի հավաքական բնույթ կրի։ Մենք պիտի, այդ որ ասում եմ պահանջել, մենք պիտի կարողանանք մեր գործողություններով պահանջել։ Մենք պիտի կարողանանք մեր գործողություններով ու դրանց ռեզուլտատներով պահանջել։ Այդ դեպքում հավատացեք, չենք էլ պահանջի, ամեն ինչ ինքստենքյան կլինի։ Մատավորապես էսպես ժողովուրդ ջան, արես մոտավորապես էսպես ժողովուրդ ջան, կապով լինենք հեռախոսահամարս ամբողջ Facebook-ում կա հայտարարություններ կամ որ դրանց մեջ էլ կա անեցավ իմ ձեռքի համար մեն, բայց այսօր չէ էլի բաղում անեց, կարողանանք հստակ գծենք, գծագրենք իրար հետ միասնական հատիկ հատիկ, անձ առ անձ, գյուղ առ գյուղ, ինչքան կանենք այդքան թողանենք, հարց չկա, բայց գոնե արած բան ունենանք, որ հետո վաղը մեսօր սիրտներս հանգիստ լինի, մեզ մեկը չկարողանա ասի, իսկ դու ինչ ես արել, որ հիմա պահանջում ես։ Էլա, շնորհակալություն դիտումների համար, շնորհակալություն էլի սենց հարցադրումների իրար գլուխ հավաքվելու համար, դա իսկապես ոգևորում է, այն ամենավերջին ու ամենակարևոր պահին ինքը շատ է ոգևորում, ու ու իր արդյունքները կարողանում ացիստը։ Դեսային ադու հետ կզանգեմ, Ռուզաննա ջան, հետ չմտածես։ Այսքանը։ Եկեք մտածենք սրա շուրջ, վաղը մի հատ էլի եթերով իմի կբերենք, ովքեր ունեն ցանկություն, ունեն ցանկություն, ովքեր ոչ գոնե, կամ եթե չունեն հնարը, ցանկություն ունեն, հնարավորություն չունեն, գոնե դիտումներով հանրայնացնելու այդ բլոկը կարողանան լրացնել, մենք պիտի բավականին կազմակերպված կարողանան գործել։ Շնորհակալություն բոլորիդ, լավ մնացեք, ամուր մնացեք, մաքուր, մաքուր պետք է պահենք մեր երկիրը, ոչ միայն կեղտից, զիբիլից, այլ նաև այսպես բարոյական կեղտերից ու զիբիլներից մաքուր պահենք, որովհետև այստեղ մենք հավերժ ենք ապրելու։ Բարի գիշեր։